Վառեն մարմարտության կազմավորվել է ու հիմնվել է շատ նեղ ժամկետներում։ Օգոստոսի մեջ որոշեցինք բացել արտ-ստուդիան հանգամանքների բերումով եւ շատ արագ կողմնորոշվեցինք, գտանք համապատասխան տարածք մեր գործունեությունը իրականացնելու համար եւ տվյալ արվեստանոցը բացվեց անցած ամիս եւ սկսեցինք իրագործել մեր ծրագրերը եւ նպատակները։ Ծրագրերի մեջ է մտնում օրինակ կավագործության վարպետության դասերը, նաեւ կավագործության խմբակ ունենք մշտական հաճախության։ Նախ Վառեն Մարեմի ֆորմատը շատ բաց է, ցանկացած անձ, ցանկացած այցելու կամ զբոսաշրջիկ կարող է գալ, մտնել արվեստանոց եւ ստեղծագործել։ Մենք ապահովում ենք նյութատեխնիկական բազան առանց որևէ արգելափակումների, ու նաև ունենք մշտական խմբակներ, մշտական հաճախության ու վարպետության դասեր։ Նաև Վառեն Մարեմ արտ-ստուդիայում գործում է նաև հուշանվերների արտադրություն, որը հիմնական եկամտի աղբյուրն է հանդիսանում, որպեսզի կարողանանք իրականացնել մնացած մեր գործառույթները։ Մի փոքր կարող եմ ներկայացնել նաև Վառեն Մարեմի անվան հետ կապված, թե ինչու Վառեն Մարեմ, թե բոլորիս հայտնի մեր մանկության տանգո ֆիլմի լեգենդար Գալյանովենցի Վառեն Մարեմ արտահայտությունը, որը լեգենդար է տարը եւ տարածվել է։ Լուսը վառել եմ ու պետք է վառեմ, ու այսօրից հետո էլ բրի Վառեն Մարեմ, Վառեն Մարեմ, Վառեն Մարեմ։ Արվեստանոցը գտնվում անմիջապես այդ պատշգամբի դիմաց, դա պատճառներից մեկն է, ինչու Վառեն Մարեմ։ Երկրորդը, կավագործությունը ինքնին ենթադրում է իրենից վառելու պրոցես, հա, թերձման պրոցեսները ենթադրում, դրա համար եւս վառել բառը օգտագործվել է անվան ընտրության մեջ։ Եվ երրորդ կետը կարող եմ նշել, քանի որ մենք աշխատում ենք շատ երեխաների եւ այլ մասնակիցների հետ, մենք փորձում ենք մեր արվեստանոցի տարածքում վառել մեր այցելուների եւ սաների ստեղծագործական միտքը։ Այդ երեք կետերը համատեղելով ծնվել է Վառեն Մարեմի արտ-ստուդիայի անվան գաղապարը։ Կավագործությունը իմ հայացքների վրա, կարելի ասել, մեծ ազդեցություն է ունեցել, քանի որ կավագործության մեջ նաև մտնում է բրուտագործությունը, բրուտագործական անիվը, եւ աշխատելով բրուտագործական անիվի վրա դու կտրվում ես աշխարից, ընկնում ես քո սեփական արվեստի կամ արեստի աշխարհը։ Եվ նաև բրուտագործությունն ու կավագործությունը կարող է հանդիսանալ որպես արտ-թերապիա, հանգստացնող միջոց, հա, եւ այս կավագործությամբ կավի հետ աշխատելիս ընդհանրապես ընկնում ես քո սեփական աշխարհը, քո երևակայության, քո ստեղծագործական միտքը արտահայտելու միջոց է դառնում կավագործությունը, եւ այդքանը։